Տիկին Զորակյան, ես պետք է քննադատեմ ձեզ։ Օրեր առաջ դուք ինձ քննադատեցիք և ես ձեզ ասացի, որ միշտ պատրաստ եմ ձեզանից լսել ձեր խորհուրդը և հիմա ուզում եմ դրա նաև առարկայական ապացույցը ներկայացնեմ, մի վարկյան։ Մեր խորհրդանում պարբերաբար հաճելի այս ավանդույթը կրկնվում է։ Ես ուզում եմ ասել, որ ներողություն եմ խնդրում սոցիալական հեռավորությունը չպահելու համար, այսօր Տիկին Զորաբյանի ծննդյան օրն է։ Ես վստահ եմ, որ իմ հերթական, այսպես ասած, սադրանքից հետո իրանք ձեզ կգրեն, կշնորհավորեն, մենք իրար հետ հաճախ վիճում ենք, քաղաքական տարբեր հայացքներ ունենք, տարբեր հարցերի հետ կապված տարբեր մեկնաբանություններ ունենք, բայց այնուամենայնիվ ձեր փորձառությունը, ձեր գեղեցկությունը այս դահլիճում թող անսպառ լինի։ Շնորհավոր Տիկին Զորաբյան, լավ եղեք։